Այս ձեզ հաճելի երկաներ, մենք այսօր պետք է քննարկենք մեր անելիքները նոր ուսումնական տարում, իհարկե իրավիճակը այնպիսին է, որ մենք պետք է մի կողմից պահպանենք զգուշավորություն, համաճարակի հետ կապված կանոնները բարետի կողմից հաստատված, մյուս կողմից էլ հապաղելու իրավունք ունենք նոր ուսումնական տարին սկսելու առումով, արդեն իսկ երկար ժամանակ է մեր կրթական համակարգը կատվածար եղած, ինչքան էլ փորձել են կամ ինչքան էլ փորձենք ասենք, որ այն հեռավար եղանակով կարողացել է իր արդյունավետությունը ապահովի, միանշանակ մենք պետք է ֆիքսենք, որ այդպես չէ։ Դրա համար երևի խնդրենք նախարարը ներկայացնել Տիկին Ղարախանյան, ինչ եք պլանավորում, որից հետո արդեն ընդհանուր քննարկումներ անենք, հաշվի առնելով նաև այսօրվա ձեր քննարկումը ազգային ժողովում, որը կայացել է, ինչ է զարանգումները կայացել, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն նախարարությունում մշակվել են սկզբունքներ կորոնավիրուսային COVID-19-ի պայմաններում հանրակրթական, նախնական մասնագիտական, արհեստագործական, միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում ինչպես է գործունեությունը կազմակերպելու։ Այդտեղ հստակ ամրագրվել են աշխատակազմի ուսուցչության և սովորողների համար սկզբունքներ։ Այս ամենը կատարվել է առողջապահության նախարարի և պարետի հետ տարբեր խորհրդակցությունների ընթացքում և հիմնականում նրանց թելադրած տրամաբանությունից ելնելով է մշակվել։ Սկզբունքներում հստակ ամրագրված է դպրոցի աշխատակազմից ով է լինելու պատասխանատու, ինչ ծնողավարական աշխատանք է արվելու COVID-19-ի պայմաններում, ինչպես ենք մենք համատեղելու, ինչպես ենք համակեցությամբ ապրելու COVID-19-ի հետ, հստակ ամեն ինչ ամրագրված է։ Բոլոր այն դպրոցները, որտեղ 100 աշակերտ են հաճախում, 100 հոգանոց դպրոցներում, մենք ունենք 217 դպրոց, 3-ը այլ ընտրանքային դպրոցներ, 100 և միջև 100 համակազմով դպրոցները լինելու են միահերթ, բայց մենք այսօր ուզում էինք վերջնական այստեղ որոշել, դիմակ կրելու է ուսուցչությունը, թե չէ, որը կոմպետենցիաները, որի պարոն առողջապահության նախարար պարոն Օղանջանյանի հետ է կապված երևի, քանի որ կարող է մեր ուսուցիչները ունենան և հիվանդություններ ունենան, չգիտեմ, վտանգավոր մեզ հիվանդություններ ունենք, որոնց ժամանակ հիվանդությունը կարող է շատ վտանգավոր բնույթ կրի, դրա համար էլ ես խորհուրդ կտայի ուսուցիչները անպայման կրեին, իսկ ինչ վերաբերում է այդ դիստանցիան, որ կարող է պահվի կամ չպահվի, ես չեմ պատկերացնում, որ մի ուսուցիչը կարող է գրատախտակի մոտ կանգնի ու ամբողջ դասընթաց ժամանակ չմոտենա, մի հատ երեխա չմոտենա, մի հատ նստարաների արանքով չանցնի ու հետ չգա։ Բոլոր դեպքերում ինձ թվում է, թե անպայման ուսուցիչները պիտի կրեն։ Իսկ ինչ վերաբերում է մնացածները, մի թե բարձր տարիքի, մաքսիմ սենց ասենք 8-րդից բարձր տարիքի երեխաների համար միգուցե տա սարքենք պարտադիր, մնացածին ոչ կարողանալու ենք պարտադրենք, երեխաներին չեն կարողանալու, 10 րոպեից հետո հանելու ասի չեմ ուզում ու սյո։ Եթե մենք հաշվի ենք առնում, որ տարական դասարանները մինչև 6-րդ դասարանը երեխան պետք է ընկալի ուսուցչուհու շարժումներից նաև, ինչքանով այդ ճիշտ մենք երեխաներին պահպանելով հեռավորությունը դիմակ հագցնենք ուսուցչուհուն։ Երբ որ մենք ունենք զրոյական թվեր և մենք չունենք բարձր COVID-ի հիմա առկայություն, ու իրանք կարող են ուսուցչանոցում հագնեն, բայց դասերանում նստում է հեռու, չի շփվում մոտիկից։ Բանարդյունը, ոչ բոլոր ուսուցիչները ունեն միատեսակ առոգանություն, իսկ սա էլեմենտար ձևով, այսպես ասած, ալիքները, ձայնային ալիքները շեղումներ է կատարում և աղճատված է հասնելու երեխային։ Դիմակների կրումը դարձնում ենք ցանկալի, բայց ոչ պարտադիր, պարտադիր դարձնում ենք այդ ախտահանիչ միջոցառումները, գալիս ենք բուհերը, պայմանավորվենք կամավորը թողենք բարձրագույններումը, էլի նույն ձև խիստ ախտահանիչ և ջերմաչափ ման միջոցառումները կիրառենք։
սեպտեմբերի 1-ին միայն առաջին դասարանցիները ի նշան գիտելիքի օրվա գնան, հա, կազմակերպել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն, հաջողություն։